Այսօր մենք ուզում ենք բարեկամություն եւ սահմանների բացման հետ կապված, գործարարության կապված բարեկամություն ստեղծենք, ոչ միայն նոր, այլ շարունակենք մեր հարևան Թուրքիայի հետ կապված. Այսօր հարևան Թուրքիան մեզ համար շատ կարևոր է, հատկապես վերնապողալման ոլորտում, որտեղ ես ինքս ներկայացնում վերնապողալման ոլորտը, եւ այսօր ես վստահ կարող եմ Հայաստանի փոխադրողների միության, Հայաստանի առաքողների միության անունից ասել, որ այն, որ այսօր մենք գտնվում ենք բավականին լուրջ վիճակում, Բեռների դեպի ապահ երկրներ փոխադրելու համար, դա իսկապես իրականություն է, եւ այսօր մեզ անհրաժեշտ է, որպեսզի հայ մեքենաները Թուրքիայով անցնեն, եւ մենք երեք, իհարկե դեռ վաղուց մի քանի ամիս առաջ է սկսվել, եւ մենք երեք ունեցանք լուրջ քննարկումներ պարոն Զոյան Սարյակի եւ պարոն Հևինի հետ միասին, եւ որոշում ենք կայացրել, որ փորձնական մենք սկսենք առաջի հայկական բեռնատար մեքենան բեռով անցկացնել Թուրքիայի տարածքով տարածիկ դեպի Ռուսաստան։ Ես ասեմ նաև, որ մինչև այժմս դա հնարավոր չէր եղել, այդ հնարավորությունը արդեն մեզ տրված է մի երկու ամիս, որովհետև այս տարի օգոստոս ամսից Սևծովյան տեսական համագործակցության երկրների տրանսպորտի նախարարների համաձայնությամբ փոխադարձ տարածիկ տարածման իրավունք է տրվել, ունենք 80 հատ մեքենա կանգնած Վերին Լարսում, բեռներով բարձված, 13 օր է կանգնած են, մենք ուրիշ ճանապարհ չունենք դեպի Ռուսաստան, ԱՊՀ երկրներ գնալու համար, միակ ճանապարհը այսօր ավտոմոբիլային, ցամաքային, դա Երևան Պոտի, Իլիչովսկ, Ուկրաինա, Նավահանգիստ է, սա հայկական մեքենաների մասն է խոսքը։ Ոչ հայկական մեքենաները մտնում են Վրաստան, Վրաստանից Թուրքիա, Թուրքիայից 3 նավահանգիստ ունենք, Տրաբզոն, Սամսուն և Զոնգուլդակ, որտեղից դուրս են գալի Ուկրաինա և երկու այլ ռուսական նավահանգիստներ, որոնք ավելի էժան են։ Հայաստանը շատ լավ գիտի, որ երկու երկրների, Հայաստանի և Թուրքիայի միջև որևէ միջպետական առևտրային պայմանավորվածություն գոյություն չունի և փորձում է աչքերը փակել, բայց անհրաժեշտության դեպքում նաև բռնել և պատժել։ Այսինքն մեր պատժի չափը, պատկերացրեք, 30,000 ամերիկյան դոլար էր այդ բեռը տեղից դուրս հանելու համար։ Այսինքն սա մի խնդիր է, որ ես կարծում եմ, որ կարելի այս խնդիրը նաև ավելի բարձրացնել երրորդ երկրի միջնորդության, պարոն Արսեն Ղազարյան, ես ձեզ իրավունք եմ վստահ եմ, որ դուք այդ հարցում ես շատ կոգրեք, որտեղ ձեզ նույնպես դա, այլ և մեր երկրին կուղակի։ Եվ վրացիներն էլ հասկանան, որ ինչ-որ կա իրականությունը, պետք չէ դրա համար աչք փակել, բայց ով որ հանկարծ լավ չի փաստաթուղթը պատրաստել, բռնել և պատժել։ Հայ-թուրքական տարանցման ճանապարհը իսկապես շատ կարևոր է։ Եթե ես չստեմ, այսօր Թուրքիայի տարածքով դեպի Հայաստան ավտոմոբիլային բեռնափոխադրումների մոտորապես 60%-ը կատարում է Թուրքիայի տարածքով, բոլոր եվրոպայից եկող բեռները անցնում են Թուրքիայի տարածքով։ Շնորհակալ եմ։ Մեր հարձակման ժողովի անդամները Անկարայում հասարակական կառույցների հանդիպելով փորձել են հասկանալ, որտեղ է այդ ըմբարկոն ընդգրկված։ Պարզվում է, պաշտոնական ոչ մի հրահանգ, ոչ մի որոշում, ոչ մի օրինագծով հրովարտակ գոյություն չունի։ Այդ 93 թվականին փակել են հումանիտար բեռները Հայաստան բերելու առումով, Հայաստանից ծնկի բերելու մեծ ցանկությամբ, և այդ մշակույթը քաղաքական դարձել իրավական ավանդույթ և կիրառվում է։ Մենք հիմա փորձում ենք սա կոտրել, և ես հույս եմ, որ մյուս տարի մենք մի քանի ապրանքների տեսքը ուղղակի պաշտոնապես տանենք Թուրքիա, և կհամոզենք, կհասկացնենք, որ գործընկերները ապրանք ուզում են, խնդրեմ թուրքական մակսատուն ձևակերպել և ընդունել։